Բարև ձեզ, Arm Daily-ի եթերում հարցազրույցն է։ Այսօրվա իմ հյուրն է Պաշտպանության նախկին փոխնախարար ՀՀԿ-ի խորհրդի անդամ Արտակ Զաքարյանը։ Պարոն Զաքարյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ձեր հրապարակման մեջ դուք այսպեսի մի միտք եք արտահայտել, որ Շուշուի հանձնումը Նիկոլի մինիմումն էր, իսկ որն էր մաքսիմումը։ Մաքսիմումն էլ էի նշել։ Դրա մասին կուզենայի ավելի։ Այս դա Հայաստանի ցավոք նաև Հայաստանի որպես պետականություն Հայաստանի Հանրապետության դերակատարության չեզոքացում, զրոյացումն է, ինչը շատ ակտիվ ձևով իրականացվում է։ Հայաստանի զարգացման հեռանկարային բոլոր ռեսուրսները կախվածություն առաջացնել թշնամական պետություններից, Ադրբեջանից և Թուրքիայից մասնավորապես, ընդհանրապես դիվանագիտական և քաղաքական լուծման համար որևէ հարց չթողել և ստորագրություններով ի սկզբանե փակել բոլոր հնարավորությունները, որը հետագայում Հայաստանը կարող է դիվանագիտական և քաղաքական լուծումներով նպաստավոր դիրքեր շահել, հաջողություններ ունենալ զարգացման համար, և ընդհանրապես Հայաստան պետության ճակատագիրը դնել թուրք-ադրբեջանական այսպես ծրագրերի մեջ։ Սա է Նիկոլի մաքսիմումը։ Նիկոլն ամեն ինչ անում է, որ իրան վռնդեն, իսկ մեր ժողովուրդը այսպես բարի նման, կարապի նման կամ ճագարի նման ուղղակի առանց հասկանալու, առանց տեսնելու, առանց գնահատելու, առանց գիտակցելու անտարբերության մատնում ամեն ինչ, բոլոր այսպես սպառնալիքներն ու վնասները, որոնք արդեն իսկ մեր պետության առջև ծառացած են։ Մեղավորը ժողովուրդն է։ Ժողովուրդը մեղավոր չի, ժողովուրդը այդ պրոբլեմի տերն է, ժողովուրդը պրոբլեմի տերն է, ժողովուրդը մեղավոր է այնքանով, որ հունիսի 20-ին ընտրողների մասին է խոսքը, Նիկոլ ընտրողների մասին է խոսքը, առանց հասկանալու, առանց գնահատելու, առանց ինքն իրեն հաշիվ տալու գնացին և կրկին հնարավորություն տվեցին, որ կապիտուլացիոն ռեժիմը շարունակի ավիրել մեր ընդհանուր բոլորիս տունը։ Պարոն Զաքարյան, ինչու այդպես ստացվեց։ Ավիրում է մեր տունը, Հայաստանը մեր տունն է, ճիշտ է, յուրաքանչյուրս ասում ենք, մենք ենք տերը մեր երկրի։ Հիմա մեր երկիրը տիրոջ իրավունքով տվել ենք մի կապիտուլանտի, որը ամեն օր ավիրում է։ Հետևաբար մենք չենք տերը մեր երկրի, մենք չենք ուզում տերը։ Ինչու ժողովուրդը նորից իր ձայնը տվեց, ձեր ասած կապիտուլանտի։ Գիտեք, հիմա մենք եթե անընդհատ ասենք ինչու էսպես, ինչու էսպես, ես չգիտեմ։ Միգուցե ընդդիմությունը լավ չաշխատեց։ Կարող է եւ ընդդիմությունը լավ չաշխատեց, կարող է եւ ընդդիմությունից վախեցավ, կարող է եւ չգիտեմ ռևանշիստական տրամադրություններ տեսավ, բայց դա ինչ կապ ունի, դա ինչ կապ ունի։ Այսինքն, եթե ես ակնհայտ գիտեմ, որ սա թշնամական վերաբերմունք ունի իմ պետության նկատմամբ, ես ասում լավ, ավել լավ թշնամին քանդի իմ պետությունը, քան նախկինները չգան, վերականգնեն, միայն նրա համար, որ ես չեմ ուզում, որ նախկինները գան, սա մազոխիստական վերաբերմունք է սեփական անձի նկատմամբ, սա միայն ոնց ասեմ, սեփական ես չունեցող, արժանապատվություն չունեցող մարդիկ կարան այսպես դատեն, կամ սեփական խելք չունեցող մարդիկ։ Հիմա երևի թե իմաստ չունի անդրադառնալ դրան, որովհետև արդեն եղածը եղած է, հիմա պետք է պայքարել ապագայի համար, պայքարել ամեն ինչի համար, որ ես կապիտուլանտ չքանդի մեր պետությունը։ Իսկ այդ պայքարը ինչպես եք տեսնում դուք։ Դա ես պատկերը տեսնում եմ բոլոր այն մարդկանց, իսկ դրանք շատ են, գիտակից մարդկանց փողոցանելու միջոցով, խորհրդարանական ակտիվ պայքարով և քաղաքական օրակարգեր ձևավորելով։ Ընդդիմությունը պետք է ձևավորվի քաղաքական օրակարգ, և այդ քաղաքական օրակարգի թիվ մեկ պարտադիր կատարման խնդիրը սրանց հեռացնելն է, և նաև ոչ միայն հեռացնել, այլ պատասխանատվության ենթարկել, ստեղ իշխանության համար պայքար չի, որ հեռացնենք և վերջ, ուրեմն կարևոր իշխանությունը փոխեցինք, ոչ, կարևոր իշխանությունը փոխելը չի, կարևորը սրանց հեռացնել, պատասխանատվության ենթարկելն է, լիարժեք հասկանալ ինչ կա սրանց տակը, ովքեր են, որ աշխարհի, մենք կասկածում ենք, որ Թուրքիան ու Ադրբեջանն են սրանց պատվիրատու, բայց չի բացառում, որ նրանք ընդամենը միջնորդ կամ միջոց են, կան ավելի շատ լուրջ պատվիրատուներ և շատ ավելի գլոբալ խաղի մեջ են սրանք թաթախված և հայ ժողովրդին մատաղանում այդ գլոբալ խաղի մեջ։ Իսկ ովքեր են այդ լուրջ պատվիրատուները ձեր ենթադրությունը։ Կարող է, հիմա իմ ենթադրությունը, թող մնա իմ ենթադրությունը, ես առայժմ տեսնում եմ, որ սրանք Թուրքիա և Ադրբեջանի շահերն են առաջ տարում, դրա համար բարձրաձայն խոսում եմ դրա մասին, արդեն 3 տարի է, միայն կույրը չի տեսնում դա։
Խոսեցիք խորհրդարանական ընդդիմության մասին, արդյոք այն ինչ մենք տեսնում ենք այսօր խորհրդարանում, այդ պայքարը, այդ ձևի, այդ կոնտեքստի մեջ պայքարը կարող է որևէ արդյունքի բերել, ու արդյոք հավատում եք, որ խորհրդարանում ընդդիմության եւ իշխողմբակցության միջև այս բանախոսությունները, չգիտեմ, քննարկումները երբեմն ձեռնամարտի հասնող, հա, բախումները կարող են իշխողմբակցություն գոյություն չունի, որովհետեւ իշխող, այսպես ասած, իշխանության ոչ կուլիսներում, ոչ էլ հրապարակային դաշտում քաղաքական միտք գոյություն չունի։ Իրանք չգիտեն ինչի համար են իրանք եկել իշխանության։ Դուք տեսել եք սրանց կողմից բերվող օրենքները։ Հա, լուծել եք ինչի մասին են սրանց բերվող օրենքները։ Հարկային օրենք սկրքի փոփոխություն։ Ահա, հարկային օրենքի փոփոխություն, բաները, հանրային ծառայողները գնան մարզասրահ լողանան, էլ ինչ անեն։ Բայց չէ՞ որ դուք չէ՞ այդ որն է, ասենք քաղաքական իշխանության դուք որպես լրագրող ամեն օր տեղեկատվության հետ եք, եւ ձեր համար ամենակարևոր նաեւ պաշտոնական տեղեկատվությունն է, ճիշտ է։ Հիմա սրանց բերած օրակարգերն ու մեր պետության խնդիրները իրար հետ կապ ունեն, հետեւաբար սրանք ի՞նչ քաղաքական երկխոսություն։ Սրանք ովքեր են, որ սրանց հետ էլ քաղաքական երկխոսություն ունեն։ Այդ դեպքում ինչպես եք բացատրում ձեր խորհրդարանում լինելը, որովհետեւ շատերը ասում են, ձեր արտախորհրդանական կոլեգաները շատերը ասում են, որ ընդդիմության խորհրդարանական ընդդիմությունը փաստորեն լեգիտիմացրեց այս իշխանությունը։ Ճիշտ են ասում, որովհետեւ եթե խորհրդարանական ընդդիմությունը այսօր գնա սրանց հետ մարզասրահի խնդիրներ քննարկի, բակը լեգիտիմացնի, բայց ի՞նչ կանի։ Դրա համար ասեմ, քաղաքական օրակարգի թիվ 1 խնդիրը ընդդիմության եւ բոլոր ընդդիմադիր ուժերի պետք է լինի կապիտուլացիոն ռեժիմի անհապաղ հեռացում իշխանությունից եւ պատասխանատվության ենթարկում, որը հնարավոր է միայն միավորելու դեպքում։ Իսկ մեր պետության խնդիրները դրանից, այսպես ասած, դրանով են պայմանավորված լուծումները։ Չի կարելի սրիկային, մեղավորին, այսպես դավադրության մեջ խորքային կասկածվողին թողնել իշխանության մեջ եւ փորձել բարձել պետության խնդիրը։ Պարզ չի, որ ինքը ամենքեր խառնելու է, որ ոչ երբեք ոչ մեկ չփարզի։ Ինչի՞ է, եթե պարզ օրդիներ ինքը կփարզեր, կասեր Զաքարյան Արտակն է մեղավոր։ Եկեք դատենք։ Բայց ում վրա փորձեց գլորի, վերջում դուրս եկավ իր դաշտ։ Խնդրեմ, ՊՆ-ի վերջին բաները, զարգացումները։ Ռազմական ավիացիայի նախկին պետի Տոնոյանին։ Այստեղ բան չանենք, հա, երևույթն է կարևոր, անձերը չեն կարող։ Ինքը երևույթն է ամբիսին, որ ոնց էլ պտտ տեսես իշխանությունները թիվ 1 պատասխանատուն ու մեղավորն են, եւ այս ողբերգության մեղավորն են, դավադրության մեղավորն են։ Չի բացառում, որ նաեւ հենց կազմակերպիչն է։ Անդրադառնանք այն ու ամենայնիվ Դավիթ Տոնոյանի դեմ հարուցված քրեական գործին, ռազմական ավիացիայի նախկին պետին են ձերբակալել, ԳՇ պետի տեղակալին, ԱԱՀ հարցաքննության էին կանչել։ Պարոն Զաքարյան, սա իսկապես կարծում եք, ինչպես օրինակ ձեր արտախորհրդարանական քաղաքական ուժերից մեկի ներկայացուցիչն ասաց, նեոբոլշևիկյան, հա, դրսևորման մի ձև է սեփական զավակներին զոհ տալ է, թե փորձում են կոծկել, ցույց տալ, որ ինչ որ գործողությունների դիմում են պատերազմի մեղավորներին պատժի ենթարկելու համար, հավատում եք ազնիվ քննությանը, կամ ինչպես եք բացատրում, հա, այս ձերբակալությունները կամ դրանց փորձերը, քրեական գործեր հարուցելը։ Շոու, ուրիշ ոչինչ չկա այստեղ։ Շոու, տեսարաններ եւ բոլոր հիմար մարդկանց ներողություն էս խոսքերիս համար, հիմար մարդկանց մոլորությունների մեջ գցելու հերթական տեսարան։ Փորձում են ցույց տալ, որ իսկ ցավոք հիմար մարդիկ հասարակության մեջ դեռևս կան։ Ոչ բոլորն են հավատում, ինչպես նախկինում էին հավատում, բայց առայժմ կան։ Իսկ ինչի համար է պետք բոլորության մեջ գցել, որովհետև հեսա շուտով այդ բաների հետևում, արագույրի հետևում սրանք արդեն Հայաստանի երկրորդ կապիտուլացիան են տանելով, որ հիմա էլ ասեն, բայց մենք մեղչ ունենք, հիմա էլ բանն են, Դավիթ Տոնոյանն ու գեներալներն են մեղավոր, դրա համար ստիպված գնացինք երկրորդ կապիտուլացիան էլ ստորագրեցինք։ Սրանց համար, ասենքն սրանց ոճը մարդկանց խապելու, խապված մարդու աչքերին թոզ փչելու և ունեցվածքը ձեռքից վերցնելու
խաղն է, այսինքն ես ձեզ անդադ խաբում եմ, դուք ինձ անդադ փորձում եք հավատալ, հետո ես այդ խաբելու ընթացքում ձեզ ասում եմ, այս ձեզ բաժակն էլ պետք է տանեմ, որպեսզի ես լինի, ձեր դիմացի թուղթն էլ պետք է վերցնեմ, ձեր ձեռքի գրիչն էլ պետք է վերցնեմ, այս լույսերն էլ պետք է անջատենք, որպեսզի ավելի լավ լինի խաղ ապրենք, խաղության օրակարգը, այս բանը պետք է ինչ-որ ստեղ սարքելեք և ձեր անվտանգությունը դրանք ձեզ այլևս պետք չի, սրանք պետք է վերցնենք, որ հանկարծ ճշտամինչը ջղայնանա ձեր վրա։ Ու մեղավորներ են մարդիկ են, ովքեր այս կամերան առել են, այ որ շատ լավ կամերա առնեին։ Հիմարություններ, հասկանում եք, հիմարությունների մի հսկա շարք, և այս հիմարություններին հավատալով գնացել սրանց նորից լեգիտիմության ուժ են տվել, իսկ մենք դրա մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, այնպես չի, որ հիմա ենք ասում։ Երեք տարի մենք ասում ենք, սրանց հավատալ նշանակում է կործանել սեփական երեխայի ապագան։ Մեր ժողովրդի մեծ մասը գնաց իր սեփական երեխայի ապագան կործանեց, ինչպես 18 թվականին, և արդյունքում մենք տեսանք ինչքան զոհեր վիրավորներ, հաշմված մարդիկ, կործված տարածքներ, խեղված ճակատագրեր ունենք։ Եվ հիմա էլ գնացին, այդքանը դաս չեղավ, գնացին մի հատ էլ բան արեցին, հունիսի 20-ին սրան ընտրեց։ Այնուամենայնիվ մեղադրանքի սլաքը անդադ ուղղվում է ժողովրդի կողմը։ Ժողովուրդն է տվել սրանց մանդատը, ես չեմ մեղադրում ժողովրդին։ Ես միգուցե նաև ձեր քաղաքական ուժը լավ աշխատանք բացատրական չի տարել ժողովրդի մոտ, որ նոյեմբերի 10-ի համաձայնագրից հետո դրան հաջորդած գործընթացը, բայց ինչ նշանակում բացատրական աշխատանք, կապիտուլյանտին ով է նորից երկրորդ անգամ ասում արի քեզ կվետան։ Լավ, պարոն Զաքարյան, օրինակ ձեր քաղաքական ուժի սխալները դուք հասկացել եք։ Իհարկե, մեր սխալների պատճառով մենք այս քաղաքական ձախողումների մեջ ենք հայտնվել, բայց մեր սխալները մեր համար են ճակատագրական եղել, պետության համար ճակատագրական չեն եղել։ Իսկ մեր նպատակը իշխանության համար պայքարը չի այսօր, մեր նպատակը պետությունը փրկելն է այս վիճակից։ Հասարակությունը հավատա չհավատա, դա հասարակության խնդիրն է։ Մենք չենք ասում, որ մենք պատրաստ ենք միայնակ բոլորիդ այս վիճակից դուրս բերել, դա կեղծիք է, ոչ մի քաղաքական ուժ չի կարող միայնակ այս վիճակը, մենք ասում ենք ժողովուրդ, խելքի եկեք, սխալներ բոլորն են, ոչ չի կարելի ճակատագրական սխալը մի քանի անգամ անել։ Հիմա ժամանակ լավ չենք ասում, եկեք չեղալ այդ արենք հունիսի 20-ի ընտրությունը, ասում եմ եկեք բոլորը միասին հավաքվեն ընդդիմություն ինչ ասում, և դրանք վրանդեն իշխանությունից, և տանեն պատասխանատվության։ Ծանր հանցանքները սրա կողմից, սրանց կողմից գործված շատ-շատ է։ Բայց այդ ըմբռնումը ընդդիմության դաշտում կարծես թե չկա, չէ՞, միավորվելու։ Օրինակ, ու մոտ։ Բոլորը ընդդիմության տարբեր։ Հայաստան դաշինքը նույն բանն է ասում, հանրապետականը նույն բանն է ասում, մնացած բոլոր քաղաքական ուժերը նույնն են ասում։ Բայց ի՞նչ պրոցեսին ականատես չենք լինում։ Ո՞ր պրոցեսին։ Ընդդիմության միավորվելու փողոցային պայքարի։ Կտեսնենք շուտով։ Երբ։ Շուտով կտեսնենք։ Սյունիքի դա էլ ունի իր, գիտեք, ինքնանպատակ գործողություններ չի, որ պետք է իրականացվի, դա էլ ունի իր, այսպես ասած, պատեհ պահը։ Հասկանալի է պատեհ պահը, բայց ժամանակը կարծես թե մեր օգտին չի աշխատում, տեսեք, օրինակ երեք պարզ դարձավ, որ Հայաստանը իր օթային տարածքը տրամադրել է Ադրբեջանին, Նախիջևան թռիչքներ կատարելու համար։ Մենք չգիտենք, թե այդ թռիչքները այդ ինքնաթիռների մեջ ինչ են տեղափոխում, մենք նույնիսկ չենք կարող հստակ իմանալ, թե ինչ ինքնաթիռներ են ռազմական, բեռնատար ինքնաթիռներ են, թե ոչ։ Այն դեպքում, երբ որ Իրանը, Նախիջևան ռազմական թռիչքների համար Ադրբեջանի հնարավորությունը փակում է, չնայած մի քանի օր առաջ հայ պաշտոնյաների իրենց գործընկերների հետ իրանցի պաշտոնյաների հանդիպումներ ունեցան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը երբևիցե չի ներշվի հակաիրանական որևէ ծրագրի մեջ եւ այլն եւ այլն, բայց կարծես թե քայլեր են կատարվում, որ մեր անմիջական հարևանի բարեկամ երկրի դեմ որոշակի, հա, Հայկե ջան, հիմա դուք ու՞մ եք այդ հարցը տալիս։ Ինձ մի մարդու, որը մեղադրում է իշխանություններին, թշնամու օգտին աշխատելու մեջ։ Ուզում եմ հասկանալ, ձեր տեսանկյունով այս դուք հիմա ապացուցում եք այն, ինչ որ ասում է անդիմություն։ Այո, եթե մեր իշխանությունը թշնամու օգտին ինչ աշխատեր, այդ ինքնաթիռը չէր թռնի։ Որովհետև հենց միայն նրա համար, որ Հայաստանի բոլոր ինքնաթիռների համար, նույնիսկ Թուրքիայի օթային տարածքը փակ է, էլ չեմ ասում Ադրբեջանի։ Ես ուզում էի ձեզ հարցնել, արդյոք այս օթային տարածքով, մեր օթային տարածքով Ադրբեջանի ինքնաթիռների թռիչքը թույլատրելը մտնում է ենթակառուցվածքների ապաշրջափակման ծրագրի մեջ։ Դա մտնում է հերթապետության նկատմամբ հերթական դավաճանական
գործողության մեջ, որովհետև ինչպես դուք ասացիք, այսօր դեռևս չկային իրավական մեխանիզմը, որով վստահ լինենք, որ մեր օթային տարածքով ոչ թե զենք է տեղափոխվում, որ հետո վաղը կարակելու են Երասխի կամ Սիսիանի կամ այլ ուղություններով, այլ ենթադրենք քաղաքացիական նշանակության բեռներ ու բաներ տեղափոխում, ուղևորներ են տեղափոխում։ Չկա այդ մեխանիզմ, Ադրբեջանը հաշվետու չի մեսի, ձեր ասած ինչ ուզենա կարա տանի։ Չի բացառում, որ հաջորդ թռիչքի ընթացքում այնտեղից թեթև բաներ էլ բոմբեր, ինչ է դրա անունը, մի խոսքով հրթիռ չէ, ռումբեր էլ բաց թողեն, ներողություն խնդրեն։ Հասկանում եք, երբ որ քո իշխանությունը դավաճան է, ամեն ինչ քո երկրի հետ կարող է տեղի ունենալ։ Մենք հիմա անիմաստ ենք այստեղ նստած բացատրում, թե ինչ է ինչը։ Եթե մենք, դուք, եթե որևէ մեկը կարողանում է ապացուցել, որ սրանք դավաճան չեն, ուրեմն ես ներողություն եմ խնդրում։ Ուրեմն թող ապացուցի իրականության մեջ, որ սրանք դավաճան չեն։ Անդրադառնանք Իրանի կողմից վերջին շրջանում հնչող հայտարարություններին։ Փակփուրի հայտարարությունը տարբեր ձև մեկնաբանեցին Հայաստանում, բայց դուք որպես դիվանագետ, պաշտպանության նախկին փոխնախարար, ինչպես կմեկնաբանեիք Իրանի ռազմաքաղաքական, հա, ղեկավարության հայտարարությունները, թե Հայաստանի մասով, թե Ադրբեջանի։ Շատերը ասացին, որ վտանգ են տեսնում, որ ցանկացած պահի Իրանը կարող է իր զորքերը պարզապես մտցնել Սյունիք սեփական երկրի անվտանգություն ապահովելու համար։ Սա հնարավոր սցենար է։ Նման խնդիր չեմ կարծում, որ կլինի, դա տեղի չի ունենա։ Իրանի անհանգստությունները կախված են շատ ավելի շատ Թուրքիայի ակտիվ ներգործության Ադրբեջանի վրա, իսկ որ Ադրբեջանը այսօր Թուրքիայի կողմից գաղութացված պետությանը վերածվել, դա ակնհայտ է, այդ ապացույցներ պետք չեն կամ բացատրություններ։ Այն, որ Իրանի համար խիստ գայուն հարց է մեր Սյունիքի տարածքով միջանցքի տրամադրումը, ինչը նշանակում է, որ Իրանը ոչ թե, գիտեք, իրատեսական պետք կանել, ոչ թե Իրանը մտածում է Հայաստանի շահերի մասին։ Կամ մեր ժողովուրդ այնքան միամիտա, որ Իրան թվում է, թե սա Իրանը բան անելու, ինչի որ Արցախում բաները, ինչ է դրան, ջիհադիստները Արցախի դեմ, Արցախի բանակի և հայ ժողովրդի դեմ մորթ էր կազմակերպում, դաժան պատերազմական գործողություններ էր ծավալել, նույն Իրանի չէր ողջունում Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումը, հիմա որ արդեն Իրանի շահերն է ոտնց բանանում, Իրանը Հայաստանի շահերից խոսում է, մեր ժողովուրդը միանգամից պես ոգևորվում, հա, սիրտները ջուրա լցվում ու սկսում են բանանել, արդեն հուզված խոսել, որ Իրանը մեր, այո, Իրանը մեր դաշնակից և բարեկամն է, բայց հուզական տոներ այստեղ բոլորովին պետք չեն։ Իրանը մտածում է, որ հանկարծ չզրկվի դեպի հյուսիսային ճանապարհ և դրանով Հայաստանով դեպի Եվրոպա տանող իր բանից և իր սահմաններին Ադրբեջանի կողմից Իսրայելի և նաև ոչ բարեկամ, Իրանի ոչ բարեկամ պետությունների վտանգը չեզոքացված լինի։ Սա է Իրանի խնդիրը։ Հիմա մենք Հայաստանը ինչ անում այդ ճանապարհին։ Դուք գիտեք ինչ են անում, մեր իշխանություններից չի երևում ընդհանրապես սրանք, ինչ են, որն է Հայաստանի շահը։ Իրանը հստակ ասում է, իմ շահը նաև, որ տարածաշրջանում ոչ մի սահմանների փոփոխություն չէ լինի, դա նշանակում է, որ դրա մեջ մտնում է նաև, որ Հայաստանի մեջով միջազգ չպետք է անցնի, որը չպետք է կտրի։ Սրանք ինչ են անում։ Ալիևը օրինակ հայտարարեց, որ Հայաստանից դրական ազդակ կա, որ պատրաստ են հաշտության խաղաղության պայմանագիր կնքել, իսկ ավելի վաղ հայտարարել էր, որ այդ հաշտության պայմանագրի կնքումն անհնար է առանց Զանգեզուրի միջանցքի։ Ինչ է նշանակում, այսինքն իշխանությունները կգնան։ Արդեն կուլիսներում պայմանավորվել են, այսինքն ոչ թե պայմանավորվել են, իրենք գնում են, դեռ նստում են, սրանց գլխին խփում են, ականջի ձգում են, նստաստում են, ասում են, դե հիմա ուրեմն լսեք, թե ինչ պետք է անեք դուք։ Իրանք էլ, քանի որ բացի այն, որ կապիտուլացված են և ծնկաչուկ, նաև հանդիսանում են վարձված կամ վարձու աշխատող մեր թշնամի պետությունների համար, խելոք սուսպուս անում են, միայն իրանց խնդիրը նաև, որ ինչպես կազմակերպեն, որ ժողովրդը շուտ գլխի չեն գնի այդ դավաճանությունը, ոնց այդ խառնաշփոթը կազմակերպեն, շորուներ, տեսարաններ սարքեն, սրան բռնեն, դրան մեղադրեն, Շուշիում շինություն չկար, ուրեմն արժե Շուշին հանձնել, հիմարությունների մի հսկա շարք, իսկ այդ հիմարությունները այնքան լավ գործիք են, որ մինչև այսօր մեր ժողովրդի մի մասին հիմարացրած պահում են։
Այդպես շատ լավ տեխնոլոգիաներ կան աշխարհում, ինչպես կարելի է մարդկանց երկար ժամանակ իմարացրած պահել եւ ձեռքից վերցնել ամեն ինչ, այնպես որ ինքը նույնիսկ գոհ լինի, որ իր ձեռքից վերցրել են ամեն ինչ։ Սա են քաղաքական տեխնոլոգիաները։ Այսինքն պատերազմի վերսկսման վտանգի մասին դուք այդպեսի վտանգ տեսնում եք։ Այդ պատերազմի վերսկսումը ես որպես այդպեսին որ պատերազմի եւ ու միջը, այսինքն այս խնդիրը կա։ Կա տարածաշրջանում բախումնային շատ մեծ ռիսկ։ Բայց այդ ռիսկերը այնքան հավասարազոր են, որ չի բացառում, որ մեկը մյուսին չեզոքացնի եւ գործը բախումների չհասնի, բայց երբեմն բախումները շատ ավելի շուտ են լիցքաթափում տարածաշրջանը բերում լուծումների, քան բախման բացակայությունը, բայց կոնֆլիկտի առկայությունը, լարվածության առկայությունը։ Հիմա կարող է բախում պատերազմ չլինի, բայց լարվածությունը երկարաժամկետում այնքան մեծ լինի, որ այդ ընթացքում շատ ու շատ կորուստներ լինեն քաղաքական եւ տնտեսական կոմունիկացիոն առումով։ Հատկապես մեզ համար այս իրավիճակում մենք դրանց կենտրոնում ենք, աշխարհագրոր են, ուզենք թե չուզենք, այստեղ ենք ապրում։ Դուք այս իրավիճակից ելքի միակ տարբերակ իշխանապահություն եք տեսնում։ Թիվ 1 խնդիրը եւ պարտադիր խնդիրը։ Լավ, որքան ժամանակ մենք ունենք։ Դրեք մաթեմատիկայում գոյությունի հետեւյալ տերմինը, հա, ինչ որ մի բան անելու կամ ինչ որ մի բան ապացուցելու համար կա հետեւյալ տերմինը, որպեսզի այս ինչ բանը արվի, անհրաժեշտ է եւ բավարար, որպեսզի այսպես։ Եթե ասում ենք անհրաժեշտ է, բայց բավարար չէ։ Հիմա սրանց մեր երկրում այսօր ինչ որ մի բան անելու համար, այս իրավիճակից դուրս գալու համար, անհրաժեշտ է, որպեսզի սրանց իշխանությունից վրանդային։ Բայց դա բավարար չի, միայն դրանով խնդիրները չի լուծվելու։ Բավարար կլինի, եթե մեր քաղաքական համակարգը համախմբվի, կարողանա կոնսոլիդացնել հասարակությանը, համախմբել բոլոր ռեսուրսները եւ ձևավորել առնվազն 5 տարվա զարգացման ծրագիր եւ քաղաքական օրակարգ։ Արդյոք դրա հնարավորությունները կան։ Այսօր այս ինչքան քաղաքականությունը հնարավորի արվեստն է, եթե իրավիճակները գնալով ավելի վատանում են, որքան վատանում են, այնքան էլ նոր հնարավորություններ են ստեղծում, հա, դա էներգիայի պահպանման օրենքի պես մի տեսակից մյուսին է փոխարինում։ Հետևաբար, եթե իշխանությունները տգետ են, դու չես օգտվում այդ հնարավորություններից։ Եթե իշխանությունները խելացի են, նվիրյալ են, փորձառու են, իրենց քաղաքական առումով ունեն հերատեսություն, ունեն հաշվարկներ, ունեն հավասարակ շրված մոտեցումներ, այդ պարագայում դու ցանկացած նույնիսկ ամենափոքր հնարավորություն քո համար դարձնում ես ռեսուրս։ Պարոն Զաքարյան, երկրորդ եւ երրորդ նախագահների հրապարակային ելույթները արդյոք միտված էին այդ համախմբմանը, կարող ենք դրանք համարել առաջին ուղին։ Կարծում եմ, որ այո, բացի այդ, երկրորդ եւ երրորդ նախագահները այսօր են բացառիկ կերպարներն են, որոնք որ կարողանում են զսպումների եւ հավասարակ շրումների մեխանիզմ սարքել այս օկուպացված եւ կապիտուլացված իշխանությունների հանդեպ։ Տեսնում եք, սրանք նույնիսկ հարևան պետության ղեկավարի հոխուր տանկներին են վախենում պատասխանել եւ դա արվում է օրինակ երրորդ նախագահի կողմից։ Եվ հարևան պետության ղեկավարը նույնիսկ զարմանում է, մի հատ էլ է փորձում հոխորտի, մի հատ էլ է ապտակ ստանում։ Հասկանում եք, այսինքն այս խախտված պետականության, խախտված ինստիտուցիոնալ կարգի մեջ, խափված, կործանվող պետական կառուցակարգի պայմաններում, անվտանգությունն ամբողջությամբ խաթարված, վիրավոր եւ ճզմված բանակի պարագայում, քայքայվող ռեսուրսների, չվերահսկվող կոմունիկացիաներով, մեկ էլ վառավուտը զարթում եք, տեսնում են թուրքը մեր ճանապարհը հսկում է։ Մի շաբաթ հետո դա դառնում է սովորական։ Հիմա չգիտեն, կարող է վաղը կամ ընդհանրենք շաբաթ օրը ժամը 2-ին պարզի, որ մի հատ ուրիշ ճանապարհ էլ ա վերահսկվում։ Մի քիչ աղմուկ անենք, բան անենք ու ԱԳՆ-ն էլ մի հատ ստից հայտարարություն անի ու դրանով նորից ավարտվի ամեն ինչ։ Ու սա մեր երկիրն է, սա մեր պետությունն է եւ մենք խոսում ենք պետականությունից։ Մենք չենք հասկանում, որ արդեն մարդիկ հա նորմալ գնում են վարչապետ Նիկոլ Փաշինյան, հա նորմալ է, ինչ եղել որ։ Սա աբսուրդ է, սա խելագարության բանը արդեն հասնող ընկալումներ ու պատկերացումներ են, չի կարելի սա հանդուրժել։
Շնորհակալություն, պարոն Զաքարյան, հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր պաշտպանության նախկին փոխնախարար ՀՀԿ խորհրդի անդամ Արտակ Զաքարյանը։ Արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։